Ես Սյուզինե Բադոյան և ես եկել եմ հիմա ձեզ մոտ խոսելու, մենք պայմանավորվել ենք հեռախոսով, հիշում եք, առաջարկում եմ ձեր քայլելու ճանապարհին, ընդհանրապես իմ ընտրություններով եմ հարցեր տալու։ Պանա Սյուզի ջան, ես շտաբում եմ, շտաբում։ Չէ, չէ, ո՞տն եք ասում։ Ո՞ր եք գնում։ Ո՞նց ո՞ր եք գնում։ Աշխատանքային ժամ է, ո՞ր եք գնում։ Աշխատանքային ժամ։ Լավ, ես առաջարկում եմ հետևյալը։ Եթե կարելի է կարճ կոնկրետ, ձեր 4 տեխնացումներին ինչպես կգնահատեք հարուզարշավես ընթացքում։ Ընթացքը ցույց կտա էլի, լավ են աշխատել թե վատ։ Դուք ամեն դեպքում ասիսում առաջադրել եք ձեր ընկերոջը, երկրապաս Սայեն Հայրապետյանը, ինչպես է գնահատում նրա հնարավորությունները։ Սովորական ընտրություն է ցույց կտա։ Նա հանդիպումներ է անցկացնում աշխատանքային ժամերին, միջդեռ քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար է։ Ո՞վ է աշխատում իր փոխարեն այդ դեպքում։ Կներեք, ոնց որ ինքը արձակուրդում է։ Այդ դեպքում ինչու նշանակվեց, այսինքն դեռ չնշանակված արձակուրդ է վերցնում։ Կներեք, նայեք, ընդ ոնց որ խախտում չկա։ Այս Գորովանի դպրոցի տնօրենին ինչու ազատեցիք աշխատանքից։ Ինչպես տեսնում եք, Արարատի մարզպետը հերթական անգամ խուսափեց մեզ հետ խոսել։ Ուղիղ 1 ժամ մենք սպասել ենք նրա ընդունարանում, տեսախցիկներից նա հետևում էր, որ մենք դուրս չեն գալիս, համառորեն սպասում ենք իրեն, վարձաբանում ստանալու արտաշատում բաժանված լեգալ ընտրակաշարքի, խոսքը քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատարի կողմից բաշխված մեծ գումարների մասին է, 11 միլիոն դրամ բյուջեր նա բաշխել իր ենթականներին, որը անուղղակիորեն կարող է դիտարկվել որպես ընտրակաշարք եւ ընտրությունների իրոք տին աշխատելու հանձնարարական ու անուղակի հրահանգ։ Մյուս կողմից Գորավանի դպրոցի տնօրենի խնդիրն է օդում կախված նրան մարզպետի տեղակալ Նազարեթյանը, ով Արարատի նախկին մարզպետ Գարիկ Սարգսյանի բաժանաղն է, ըստ մամուլի կանչել էր այդ դպրոցի տնօրենին եւ հրահանգել, որ պետք է աշխատի Գարիկ Սարգսյանի օգտին, ով առաջադրված է իշխանական ԿՊ-ի կողմից Վեդիում որպես խոշորացված համայնքի քաղաքապետի թեկնածու։ Եվ դպրոցի տնօրեն Գառնիկ Աթյանով հրաժարվել էր ներգրավել քաղաքական գործընթացներում եւ կատարել իշխանության հրահանգը, փաստորեն ստիպված է եղել հարկադրաբար ազատման դիմում գրել, որովհետեւ այդպիսին է եղել պայմանը նրա առաջ դրված։ Նա ուղի խոսքով Երևան ԹԴ-ի զրույցում այդ մասին հաստատել է, ուզում էր վերանայել իր որոշումը, մտնել դատարան վերականգնելու իր իրավունքները, փաստնային է, որ բռնաճնշումներով իշխող քաղ պայմանագիր կուսակցությունը Արարատի մարզում փորձում է աշխատեցնել վարչական աշխատողներին ընտրությունների համար կամ քվեն էր հավաքել իր թեկնածուների օգտին։ Չմոռանանք նաև Մասիսում երկու համայնքում սոցիալական աջակցության անվան տակ բաժանված դրամը հավաքի մասին է ընդդիմադիր ուժը հայտարարություն տարածել, սա կարող է ընկալվել որպես վարչական ռեսուրսների կիրառմամբ գործարք կամ ուղիղ հրահանգ ընտրություններին աշխատելու իշխանության թեկնածուի օգտին։ Ամեն դեպքում գլխավոր դատախազությունը մեր լրագրողական, այսպես ասած, համառության ջանքերի շնորհիվ ընդհանեն ընթացք է տվել, հրապարակումներին ընթացք է տվել, բայց ոստիկանությունից դեռևս ինֆորմացիա չկա, սա նշանակում է, որ իշխանությունը ավանդաբար կգնա ձգձգումների ֆորմալ ձևական նյութեր նախապատրաստելու ճանապարով, ինչեւ որ ընտրությունները կավարտվեն։ Համենայն դեպս պարոն Նազարեթյանը, Արարատի մարզպետի տեղակալը, ինչպես տեսնում եք, շարունակում է պաշտոնավարել, չնայած այն աղմկահարույց փաստերին, որ նա հարկադրաբար աշխատանքից ազատման դիմում է գրել տվել դպրոցի տնօրենին, ով հրաժարվել կատարել իր հրահանգը եւ աջակցել Գարիկ Սարգսյանին։ Այս անձը շարունակում է պաշտոնավարել, մնացած բոլոր իրենց տեղերում են, համենայն դեպս քաղ պայմանագիր կուսակցության падգամավորներից որևէ մեկից դատապարտող հայտարարություն չի հնչել, կուսակցությունը առհասարակ չի արձագանքել այս երկու աղմկահարույց փաստերին։ Մնում է հավատալ, որ քաղաքացիները ամեն դեպքում կգնան սահմանադրական ճանապարհով ընտրությունների եւ կիրասեն իրենց ընտրական իրավունքը անկախ այս բռնաճնշումներից եւ իշխանական թեկնածուների օգտին գումարային կամ այլ մանյավարներից։ Մենք այս պահին գտնվում ենք Արարատի մարզպետ Տարանի մոտ, մարզպետը բնականաբար հեռացավ, որպեսզի խուսափի մեզ հետ ուղիղ զրույցից եւ ուղիղ պարզաբանումներից, եթե նկատել եք, նա առհասարակ լրագրողների հետ չի շփվում եւ ամեն շփում վերածվում է լուրջ կոնֆլիկտի, նա իրեն թույլ է տալիս պաշտոնյային ոչ վայել վարքագից, ավելին մենք ունենք նույնիսկ ձայնագրություններ, որոնք այդպես էլ հարկ չենք համարել հրապարակել զուտ հակա եթերային եւ հակա էսթետիկ լինելու պատճառով, որտեղ մարզպետը
կարելի ասել ոչ նորմալ վարքագիծը դրսևորում ամեն անգամ ես հետ կոնտակտի ժամանակ եւ մենք ստիպված ենք լինում այսպես ուղիղ դեմքով նրա հետ հանդիպել, բայց ինչպես տեսնում եք նա խուսափեց, ուղղակի փախավ մեր տեսախցիկից, դա նշանակում է փախավ այն քաղաքացիներից, որոնց խոստանում է ապագա, որոնց ասում են ապագա կա, ապագա այս երկրում, բայց թշնամուն ինչպես ասում են, բերում նստեցնում են Հայաստանի տարբեր կողմերում եւ հետո հրճակում են պոստֆակտում դրանք ոչ հայկական, այսինքն ադրբեջանական տարածքներ։ Շնորհակալ եմ, որ մեզ հետևում եք, մենք կշարունակենք Արատի մարզում ընտրական գործընթացին հետևել եւ հույս ունենանք, որ 4 քաղաքներում՝ Վեդիում, Արարատում, Արտաշատում եւ Մասիսում մեզ կհաջողվի այդուհանդերձ խոսել այն տեխնացուների հետ, որոնք մի քանի հոգանոց շփումներում փորձում են այսպես տպավորիչ ելույթներ ունենալ, բայց իրականում ինչպես տեսնում եք, նրանք ինչպես Նիկոլ Փաշինյանը իրենց քաղաքական թիմի լիդերը, այդպես էլ քաղաքացու հետ դեմ առ դեմ կոնտակտի չեն գնում։ Շնորհակալ եմ ես հետևելու համար։